Գրիգորյան ավելի վաղ մեծ զրույցում Պարտական Արամ Գրիգորյանը նշեց, որ դատական նիստը, որը պետք է 3 լիներ, չէր եղել, քանի որ նախագահը առողջական խնդիրներ ուներ։ Մենք հասկանալ այսօր, այսինքն այդ խնդիրները շատ արագ վերացան, թե ինչն էր այս ապշտակության խնդիրը, ինչպես եք մեկնաբանում այս իրողությունները։ Նախ ակնհայտ էր, որ տեղի ունեցած նկատում եմ նախագահ Քոչարյանը ստնդավորվել էր եւ դրանից հետո ակնհայտորեն որոշակի ժամանակահատված կա, որ նման միջամտությունից հետո պացիենտը պետք է որոշակի պայմաններում պահվի եւ որոշակի առօրյա ունենա, բայց հիմա հասկանալի է, որ քանի որ հրամանը իջեցված է, հնարավորինս արագ փորձելու են ժամկետների մեջ տեղավորվել, որպեսզի բավարարեն Նիկոլ Փաշինյանի այս բոլոր կրքերը, այդպես բոլորին նստացնելու, այս պատվերները պետք է իրականացնեն, դա ակնհայտ է, այսօր քաղաքական մեծամասնության տարբեր ներկայացուցիչներ են, ոգեշնչված լինելով Նիկոլ Փաշինյանի այդ ելույթներից, իրենք նույն բանն էին ասում էին, որ այո, այդ պատվերը մենք իջացրել ենք եւ իրավապահ համակարգը պարտավոր է իրականացնել այդ պատվերներն, ավելին ասում են նույնիսկ այն մարդիկ, ովքեր իրավապահ համակարգում փորձեն այլ բան մտածել կամ այլ բան անեն, իրենք դուրս են շպտվելու իրավապահ համակարգից։ Այսինքն սա ակնհայտ այլևս պետական համակարգի ոտնահարման, պետական համակարգի ոչնչացման ակնհայտ դրսևորումներ են։ Եթե նման դրսևորումներ նախկինում եւս եղել են, բայց դրանք փոքր-ինչ քողարկված էին, համ մեկը SMS էր գրում կամ առանձին զանգում մի քիչ շշուկով էր խոսում, հիմա դրա կարիքը չկա, արդեն ազգային ժողովի անդոնից այնքան են լկտիացել, որ կարողանում են նման հայտարարություններ հնչեցնել։ Տիկին Գրիգորյան, վստահաբար այդ հայտարարությունները լսում են նաեւ դատավորները, օրինակ այդ հայտարարությունից հետո ինչ սպասել այսօրվա դատավորի որոշում։ Դուք շատ կարևոր կարծում եմ շեշտադրում արեցիք, որովհետև շատ հաճախ ասում են, թող արդար դատարանը արդար որոշում կայացնի։ Հիմա այդ դատավորը, ինչպես Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, լսում է Նիկոլ Փաշինյանի ագրեսիվ հռետորաբանությամբ իր այդ շեշտադրումները, որ պետք է նստի եւ վերջ։ Հիմա դատավորը, եթե նույնիսկ պարկեշտ մարդ լինի, եթե նույնիսկ ուզենա արդար վճիռ կայացնի, նման ճնշմանը իսկապես չի դիմանա։ Ես դժվար եմ պատկերացնում, որ հիմա դատական համակարգում, եթե նույնիսկ կան եզակի մարդիկ են։ Ընդ որում հիմա պատկերացրեք, որ այս ամբողջ ժամանակահատվածում Նիկոլ Փաշինյանն բողոքում է, չէ՞, իբր դատավորներից բողոքում է։ Այն պայմաններում, երբ որ դատավորների մեծ մասը իր կողմից են նշանակված։ Նույն Ծառուկյանի դեպքով, երբ որ ասում եք ո՞նց է ստացվել, որ դատավորը ազատ է արձակել Գագիկ Ծառուկյանին, եք քո կողմից նշանակված դատավորն է, ումից ես ինչ պահանջում։ Բայց կրկնում եմ, սա աննախադեպ ճնշում է նաև դա ամբողջ դատական համակարգի վրա։ Ընդդիմադիր ուժերի առաջնորդների նկատմամբ ընդգծված քաղաքական ռեպրեսիա է։ Սամվել Կարապետյանը տնային կալանքի տակ է, Գագիկ Ծառուկյանը գտնվում է ԱԱԾ մեկուսարանում եւ հիմա էլ նախագահ Քոչարյանի եւ իր ամբողջ ընտանիքի նկատմամբ իրականացվող ռեպրեսիաներ են։ Եվ շատ հաճախ մեզ հարցնում են, չէ՞, բա այս իրավական գործը ոնց կմեկնաբանեք, քննչականի այս հայտարարությունը ոնց կմեկնաբանեք։ Ես ուզում եմ իսկապես ասել, որ էական չեն, թե ինչ է գրված քննչականի հայտարարության մեջ կամ ԿՊԱ-ականների այդ հայտարարություններին, որովհետև դա չլներ մեկ ուրիշը կլներ, այդ մեկը չլներ ուրիշ բան կլիներ։ Կարևորը հասկանալ քաղաքական ամբողջ կոնտեքստը, թե ինչու են իրականացվում հետ ընտրական փուլում նման ռեպրեսիաները, որովհետև սովորաբար եթե մի փոքր ռեպրեսիաներ միջև ընտրություններն են իրականացվում, դա մի տրամաբանություն կա, որ պետքա վերարտադրվի իշխանությունը, բայց իշխանության վերարտադրումից հետո աննախադեպ նման ռեպրեսիաները մի նպատակ կարող են հետապնդել, այն է առաջիկա բարդ գործընթացներից համար, բարդ նկատի ունեմ զիջումներ, սահմանադրության փոփոխություն, Տիգրան հանձնում, այս բարդ քաղաքական գործընթացներից առաջ մեկուսացնել հիմնական դերակատարներին, որոշակի տեսարաններ ապահովել սեփական ընտրազանգվածի համար եւ այն մարդիկ, ովքեր երբեք չեն քվեարկել Նիկոլ Փաշինյանին եւ համաձայն չեն տարվող կուրսի հետ, ուղղակի վախի մթնոլորտից ելնելով այլևս որևէ բան չխոսեն։ Այսինքն ես շատ կարևոր եմ համարում, որ մենք այս հայացքով նայենք իրադարձություններին ու հասկանանք քաղաքական ամբողջ ենթատեքստը տեղի ունեցողին։ Տիկին Գրիգորյան, ինչ է կարծում, ինչպիսին կլիներ նույն այդ միջազգային հանրության արձագանքը, եթե նման իրողություններ տեղի ունենային, օրինակ Ռոբերտ Քոչարյանի իշխանավարության տարիներին։ Դե դա կարծիք չի, դե ամեն ինչ դրսևորվել է, բավականին սուր հայտարարություններ եղել են, կարծում եմ մեր բոլորի մոտ էլ այդ բանը տեսարանը շատ տպավորված է, թե Սվիտալսկին ոնց էր գնում դատարան, տարբեր քաղաքական գործիչների համար ներկա գտնվելու եւ նաեւ քաղաքական խոսք էին հնչեցնում։ Նկատի ունեմ այդ ամեն ինչ եղել տեսել ենք եւ հիմա շատ տարակուսելի չասեմ, շատ հիասթափեցնող է մեղմ ասած, այն դիրքորոշումները, որ չեն հնչեցվում Եվրոպական միության հատկապես անդամ երկրների ներկայացուցիչների կողմից, ինչու են իրենց նշում, որովհետև ներողություն խնդրում, իրենք են հատկապես խոսում մարդու իրավունքների պաշտպանությունից, իրենք են խոսում ժողովրդավարությունից,
եւ հետեւաբար այդ առումով շատ հիասթափեցնող է, բայց մենք այդ աշխատանքը կոմունիկացիա նկատի ունեմ ապահովում ենք, մեր հայտարարությունները փոխանցում ենք իրենց եւ մեր դժգոհությունները, որ նման աննախադեպ ռեպրեսիաների շրջանում ուղղակի անհասկանալի է այդ բոլորի լռությունը։ Դուք հանդիպել եք վերջերս եվրոպական դեսպանների հետ։ Հա, Մեծ Բրիտանիայի դեսպանի հետ ենք անձամբ հանդիպել։ Դե իրենք ավելի լավ լսող են, քան լավ լսող են։ Բնականաբար լսում են այն ինչ որ մենք իրենց կոմունիկացում ենք, բայց հաշվի առնելով ընդհանուր աշխարհաքաղաքական կոնտեքստը, հաշվի առնելով որ այսօր Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը մեծ հաշվով սպասարկում է որոշակի իրենց ընդհանուր շահեր, նախընտրում են լռել, այսինքն ինդուլգենցիա Նիկոլ Փաշինյանը ստացել է նման ներքին ռեպրեսիաներ իրականացնելու համար։ Կոնկրետ եթե Միացյալ Թագավորության, այո, դեսպանի մասին է խոսքը, իրենց նախաձեռնությունն է եղել, եթե նկատել եք բոլորի հետ են հանդիպել, բայց մնացածին հետ հանդիպում այս պահին չկա, բայց կոմունիկացիա, այսինքն նամակագրություն եւ մեր դիրքորոշումների փոխանցում ապահովում ենք։ Երբ այս գործի շրջանակները մի ընտանիք են ձերբակալել եւ կալանավորել, ասել ընտանիքի հորը տնային կալանք են տվել, գիտեմ, մորը կալանավորել է, երեխաներին կալանավորել, թորներին եւ դա լավ չեմ պատկերացրի։ Դուք ծանոթ եք այդ ինչ ընտանիքա, ո՞նց է հայտնվել այս գործի մեջ, ովքեր ի վերջո կալանավորված։ Տեսեք, որքանով ես հասկանում եմ, ընտանիքի հայրն է, տանը թողել են ընտանիքի հորը, այսինքն մեծ ավագ սերնդի ներկայացուցիչ է, 70-անց տղամարդ է, տղամարդուն կալանքի տակ են, տնային կալանքի տակ են պահել, նրա կնոջը եւ երկու դուստրերին կալանավորել են։ Դուստրերից մեկը ունի 3 անչափահաս երեխա։ Հիմա այդ 3 անչափահաս երեխաները զրկված են եւ մոր խնամքից եւ մեծ հաշվով անմիջական հարազատ չունեն, ով կարող է իրենց խնամել, որովհետեւ մայրը կալանքի տակ է, մորաքույրը կալանքի տակ է, տատը կալանքի տակ է, պապը կալանքի տակ է։ Ես հիմա մնացած իհարկե մանրամասները տնային կալանքի տակ է, այո, դե տնային դժվարանում եմ դա ասել, նույն տանն են, թե չգիտեմ, համենայն դեպս աննախադեպ իրավիճակ է, երբ ամբողջ ընտանիքը կալանքի տակ է գտնվում, եւ սա ես կարծում եմ սովորական այլ պայմաններում որոշումը այլ կլիներ, բայց հաշվի առնելով որ Նիկոլ Փաշինյանի երեկվա իր այդ հիստերիկ դրսևորումները տեսելա նաև այս դատավորը, ինքը չէր կարող այլ որոշում կայացնել։ Եվ ես մի փոքր առաջ հենց դրա մասին էի խոսում, որ դատական համակարգի նկատմամբ կան նախադեպ ճնշում եւ որևէ դատավոր, ինչպես ինքն է ժամանակին ասում, կգտնվի արդյոք մի դատավոր, որի մասածը չանի, հիմա մեծ հաշվով նման իրականության մեջ ենք ապրում։ Չէ, երբևէ չեմ տեսել։ Անկեղծ ասած մանրամասներին չեմ տիրապետում, բայց մենք հատկապես այդ դեպքի վրա շեշտադրում կատարեցինք, որովհետև աննախադեպ իրավիճակ է, երբ ընտանիքի բոլոր անդամներին են կալանավորում, եւ հատկապես երբ որ տղամարդուն կալանքի, այստեղ սեռային տարբերակում չեմ դնում, ամեն դեպքում 2-3 անչափահաս երեխաների մորը, նրա մորաքրոջը, տատին եւ պապին կալանքի տակ են պահում։ Սա պետք է ուղղակի հասկանալ, թե ինչպիսի աննախադեպ իրավիճակ է։ Երեխաների հանդեպ կարող է երեխաների բաներ ասել։ Չգիտեմ, կարելի է այդակերպել։ Ստեղծած իրավիճակում եվրոպական կառույցներին տեղեկացնելու բացի ինչ հայեր ունի, սա բացման իրավական պես գործել է, քաղաքական դաշտում է։ Շատ ճիշտ հարցադրում եք հնչեցնում են, ինչ որ դուք նշեցիք եւ խորհրդարանում մեր դիրքորոշումների հնչեցումը եւ միջազգային կառույցների հետ մեր կոմունիկացիան պլան մինիմումն է, այսինքն առնվազն այն է, ինչ որ մենք այս փուլում կարող ենք անել, բայց ընդհանուր այս ալիքին դիմագրավելու համար ես պետք է հստակ ասեմ, որ սա մեկ քաղաքական ուժի իրականացվող գործ չի, այսինքն այնպես չի, որ Բարգավաճ Հայաստանի նկատմամբ իրականացվողը միայն հնարավոր է նրանց կողմից դիմագրավել։ Հիմա այս ընդհանուր ֆոնը հանգեցնելու են նրան, որ առաջիկա զիջումներից առաջ մեծ վախի մթնոլորտ է սերմանվելու եւ մենք հիմա բոլորս քաղաքական դաշտում առկա ընդդիմադիր գործիչները պետք է ամեն բան անենք, որպեսզի թույլ չտանք այդ վախը սերմանվի եւ մարդիկ չկարողանան տեսնել, թե իրականում ինչա տեղի ունենում։ Այսինքն շատ ավելի գործողությունների լայն բանի մասին ենք խոսում, շղթայի եւ ավելի մեծ ներգրավվածություն քաղաքական գործիչների մասում։ Փողոցային պայքարը, Ես որևէ բան երբեք չեմ էլ բացառել, այդ ակնհայտ է, որ չես կարող բացառել, բայց հենց այս փուլում կոնկրետ առաջին քայլ, երկրորդ քայլ, երրորդ քայլ փողոցային պայքարի մասով թույլ տվեք չբարձրացնեմ, առաջիկայում էլ կխոսենք մեր գործողությունների մասով։ Ես եմ շնորհակալ։